Նարեկը 12 տարեկան է, 5-րդ դասարան։ Նարեկը շատ կսիրե դպրոցը։ Դասերեն յետք ան մանկական ուղեղային գաթվածի, վերագանքնողական խնամքի եւ իր հմտությունները զարգացնելու համար կհաջախե սոր հիմնադրամի սոր զարգացման դնակը։ Ես երազում եմ դանը ծրագրավորող, ես կոմպից շանավ հասկանում եմ։ Նարեկը ոգևորությամբ պատմեց, որ արդեն 6 տարի է կհաճախե սոր տնակ։ Շատ կսիրե իր մասնակետները եւ արտ-թերապիան, որովհետեւ իր մտքի հանգստություն գտա։ Ես այստեղ նպատակում եմ գալիս, շատ եմ սիրում լոգոթերապիա, լեզվից խոսքն է բացվում։ Կենտրոնը աշխատում է որպեսզի զարգացնի երեխայի ուժեղ կողմերը եւ ինքնասպասարկման, ինքնուրույնության, անկախության ձևավորումն ու զարգացումը, ու հիմնական նպատակը մեզ մոտ ոչ թե վնասված կողմի կամ բժշկական կոնկրետ ինչ-որ թերապիաների մատուցումն է, այլ երեխաների ֆունկցիոնալության բարձրացումը, որպեսզի երեխան կարողանա թեկուզ մի փոքր դժվարության, բայց ինքնուրույն սնվել, հագնվել, օգտվել խոհանոցից, ցանհանգույցից, այսինքն կյանքի որակի բարելավումն է, եւ հենց դրա համար մեր անվանումը կոչվում է սորս տնակ։ Գետրոնը հաճախեն 115 երեխաներ, շաբաթի 3 օր 4 ժամով։ Գետրոնի յուրահատկություններն է, որ միշտ երեխաներ ու թիվով մասնակիցներ կան իրենց հետ։ Յուրաքանչյուր երեխա կստանա 3-ից 4 անհատական վարժանքներ, նաև 1.5 ժամ խմբական վարժանք։ Երեխաները գետրոնը հաճախեն անվճար, անոնց տեղափոխությունը կհոգա հիմնադրամը։ Կարևոր ծրագիր է մեզ անհատական օգնականների տրամադրելու հնարավորությունը, քանի որ երեխաները կարիք ունեն նաև տանը և տնից դուրս գալու աջակցություն ունենան։ Շաբաթական 16 ժամ 40 երեխա ունի օգնություն անհատական օգնականի կողմից, դրանք հատուկ մանկավարժներն են, լոգոպեդներ, հոգեբաններ։ Բոլոր բալիկները սկզնական շրջանում, եթե ֆիզիկական առանձնահատկություններ ունեն զարգացման, անցնում են բժիշկ վերականգնողաբանների կողմից կոնսուլտացիա, ըստ դրա կազմվում է երեխաների անհատական զարգացման պլանները։ Իսկ աուտիստիկ եւ վարքային սպեկտրի խնդիրների դեպքում անցնում են վարքային վերլուծաբանի հետ ազատություն, մատուցում ենք ֆիզիոթերապիստի, ջրային թերապիստի, էրգոթերապիստի, լոգոպեդի, հոգեբանի, հատուկ մանկավարժի, արտ-թերապիստի թերապիաներ։ Լիտան նշեց, որ աշխատանքները առանց ծնողներուն հետ քննարկման եւ ներգայացման անիմաստ են։ Բոլոր նպատակները եւ թերապիաները, որոնք դրված են մասնակիցներուն կողմէ, պետք է ամրապնդվին դունեն ներս։ Երեխաները այստեղ գտնվում են 4 ժամ տևողությամբ, այդ ընթացքը մենք արդյունավետ ենք փորձել օգտագործել եւ ունենք կարի արտադրամաս, ներգրավել ենք այնտեղ մեր մայրիկներին, նրանց սովորեցրել ենք կարել։ Մեր կենտրոնում կտեսնեք այդ բոլոր կաշվե, փափուկ, կահույքը, գույքը։ Հիմնադրամի ընդհանուր 80 աշխատողներից մոտ 10 հոգին արդեն ծնողներն են։ Ծնողները թե որոնք որ աշխատում են անմիջապես երեխաների հետ, որոնք որ գույքն են ստեղծում, համ այրիկները կարի արտադրամասում են, հայրիկները փայտամշակման, ղեկավար թիմն է ծնողական։ Սոր տնակի գից գտնվող հիմնադրամի գարի արտադրամասը կպատրաստե երեխաներու թերապիաներուն անրաժեշտ գաշվե փափուկ գահույք։ Գահույքը նաև գուղարկվին զանազան մարզերու, հաշմանդամություն ունեցող երեխաներուն, ծառայություն մատուցող գետրոններուն։ Նարեկի մայրիկը արդեն ամիսներ է ի վեր աշխատի այդ արդատրամասի մեջ։ Ժամանակը հնարավորություն չէր տալիս զբաղվելու ուրիշ աշխատանքով, որովհետև վերում ես երեխային այդ մի քանի ժամվա ընթացքում, այստեղից մինչև հասնես ուրիշ աշխատանքի վայր, վերադառնաս, պիտի գնանք նորից հետ կանք, դրա փոխարեն մենք աշխատում ենք, վարձատրվում ենք։ Եթե արդեն փոխվում է ամեն ինչ, այդ ծանրությունը մեր վրայից դուրս է գալիս, սա արդեն մեր համար օրինական աշխատանք է համարվում։ Սուսաննան ասա, որ Նարեկը արդեն գիտե մայրիկը կաշխատի եւ ամեն ինչի մասին կհարցնե, ամեն ինչ հետաքրքիր է իրեն համար։ Ուրախ երեխա է շատ եւ հավատքով լի կարեւորը։ Այսինքն ասենք ինքը դասերից հետո որ գալիս է տուն, մի քիչ հանգստանում ենք ու արդեն անհամբեր, երբենք գնալու սորս, երբենք գնալու, երբենք դուրս գալու, արագ ոնց որ չսպասի, անհամբեր, գիտի որ ստեղ իրան շատ սիրում են, շատ լավ ընդունում են։ Տեսնելով արտասահմանյան փորձը, ընդամենը կրկնօրինակել այն որակը, որը կա,
որը տալիս է հնարավորություն ընտանիքներին նույնքան ազատ իրենց գալ, նույնքան որակով կյանք ունենալ, ինչպես եթե սովորական բալիկներ ծնվեին հա ընտանիքում եւ տալ հնարավորություն չհուսահատվել ընտանիքներին, այսինքն այդ միավորը, ընտանիք միավորը նորից վերադարձնել հասարակություն։